Օրեր առաջ Տեր Երեմիա Աբեղա Աբգարյանը Մարիաթոր Սուրբեջի միացնում պաշտպանության ներկայացրեց իր վարդապետական թեզը։ Հանձնախումբը դա ընդունեց և գնահատեց որպես արժեքավոր գիտական աշխատություն։ Հայ առաքելական եկեղեցու վարդապետական դասը մարտի 21-ին համալրվեց երիտասարդ Նորենցա վարդապետով։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում տեղի ունեցավ Աբեղայի մասնավոր վարդապետության 4 աստիճանների տվչության արարողությունը։ Վարդապետական գավազանի տվչության ժամանակ տեղի ունենում հատուկ արարողություն։ Հանդիսակատար հոգևորականը Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը նախ հավաստիացավ, որ ընծայացուն ունի հին և նոր կտակարանների ուղափար հավատքի գիտություն, ապա կուսակրոն քահանան հոգևորականների և հավատացյալների ներկայությամբ ծնրադիր ուխտեց հավատարիմ մնալ իր դավանանքին ու վարդապետությանը, ընդունելով իր գիտական աստիճանը։ Հայր Սուրբը նախ նզովեց բոլոր հերետիկոսներին, ապա արտասանեց հավատո հանգանակը։ Սրբազանը նրան հանձնեց գավազան, շնորհելով վարդապետության առաջին մասնավոր աստիճանը։ Այնուհետև Հայր Սուրբին աշխարի 4 ծագերում քարոզելու իշխանություն տրվեց, վարդապետության ևս 3 մասնավոր աստիճաններով։ Վարդապետ նշանակում է խոսքի պետ, ուսուցիչ։ Կուսակրոն քահանայի համար վարդապետությունը գիտական աստիճան է, որը ոչ թե ձեռնադրության, այլ տվչության միջոցով շնորհվում է եպիսկոպոսի կամ կաթողիկոսի կողմից։ Մասնավոր և ծայրագույն վարդապետական աստիճանների տվչության կարգի հեղինակը Գրիգոր Տաթևացին է։ Արարողության ավարտին Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը շնորհավորեց Նորենցա վարդապետին, նրա հետ կիսելով իր խորհրդածություններն ու մտածումները։ Սրբազան հայրը նշեց, որ վարդապետելու և Աստծո խոսքը քարոզելու հանձնառությունն առաջին հերթին ոչ թե իրավունք է, այլ պատասխանատվություն տիրոջ առջև։ Ձեր շուրթերին նայում են այստեղ կանգնած մարդիկ։ Ձեր վերանից հնչած յուրաքանչյուր խոսք պիտի շատերին փրկության տա և պիտի զգույշ լինեք թե ձեր կենցաղի մեջ և թե ձեր բանում բարի մեջ։ Տեր Երեմիա վարդապետ Աբգարյանը Գևորգյան ճեմարանն ավարտելուց հետո 2010 թվականին Վեհապար Հայրապետի տնօրինությամբ նշանակվել է Մարիաթորի դիվանատան եկեղեցի հասարակություն և պետություն հարաբերությունների գրասենյակի քարտուղար, ապա տնորեն։ 2016 թվականից ծառայել է Միացյալ Նահանգների արևմտյան թեմում, իսկ տարեսկզբից արդեն նշանակվել է Գևորգյան հոգևոր ճեմարանի ավագ վերակացում։ Այս մասնավոր աստիճանը մեզ առավել ուժ և երանդ է տալիս, որպեսզի մեր հոգևոր ծառայությունը ավելիով կարողանանք բերել մեր Սուրբ Եկեղեցու անդաստանից ներս։ Հիսուս Քրիստոս ինքը, երբ որ խոսում է, ընդհանրապես իրեն այն մարդկանց, ովքեր որ պիտի կոչվեին իր ծառայության, ասում է, որ ձեր լուծը շատ ծանր է, սակայն քաղցր է։ Այդ քաղցրությունը մեր շուրթերին մենք պիտի ունենանք մշտապես։ Վարդապետական գավազանի տվչությունն ավարտվեց միասնական աղոթքով։ Եկեղեցում հավաքվածները զորություն խնդրեցին Հայր Սուրբին սպասվող դժվարին ճանապարհը հաջողությամբ շարունակելու համար։ Մարի Խաչատրյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական կյանք։